Բարի օր, Օրագիր Նյուզի սիրելի հետևորդներ։ Այսօր ապրիլի 7-ն է և սպասվում է սիրո, աշխատանքի ու էներգետիկայի օր։ Խոյեր։ Այսօր ձեր մեջ արթնանում է առաջամարտիկը, եթե ուզում եք սկսել մի բան, արեք դա հենց հիմա։ Ցուլեր։ Հարմար օր է ինքնակազմակերպման ու ներսից հանգստանալու համար, սիրո մեջ մի փոքր հեռավորություն է պետք։ Երկվորյակներ։ Զրույցներ, հանդիպումներ ու նոր կապեր։ Այսօր ձեր խոսքը կարող է բացել նոր դռներ, սիրո մեջ սպասվում են հետաքրքիր անակնկալներ։ Խեցգետիններ։ Օրը հուզական է, հնարավոր է հին հիշողությունները առաջանան, թույլ տվեք զգացմունքներին խոսել ձեր փոխարեն։ Առյուծներ։ Ձեր էներգիան փայլում է, մարդիկ ձեզ տեսնում են որպես առաջնորդ։ Եթե սիրո մեջ սպասում էիք ինչ-որ քայլի, ապա այսօր հենց այդ օրն է։ Կույսեր։ Օրը ձեզ դնում է կարգ ու կանոնի մեջ, բայց մի մոռացեք նաև զգալ, սիրո մեջ մի փնտրեք կատարյալը, փնտրեք իրականը։ Կշեռքներ։ Այսօր հատկապես զգայուն եք, կարող եք ընկալել էներգիան, զգալ այն, ինչ ուրիշները դեռ չեն հասկանում։ Սիրո մեջ լավ ժամանակն է անկեղծ խոսակցություններ բացելու համար։ Կարիճներ։ Ձեզ մոտ այսօր կրքոտ օր կլինի, նույնիսկ եթե չեք ցանկանում։ Մեծ ցանկություններ, մեծ մտքեր։ Սիրո մեջ զգույշ եղեք մանիպուլյացիաներից։ Աղեղնավորներ։ Ձեզ ձգում են հեռուները մտքով, երազանքով, սիրով։ Հնարավոր է ծանոթություն, որը կտա նոր հեռանկար։ Այծեղջյուրներ։ Աշխատանքային հարցերում հաջող օր է, կարող եք կայացնել որոշում, որի արդյունքը չի տևի երկար։ Ջրհոսներ։ Ստեղծագործ օր է, նոր գաղափարներ կարող են հայտնվել այնտեղ, որտեղ թվում էր, թե փակուղի է։ Սիրո մեջ մի փոքր խառնաշփոթ է, բայց դա էլ անցողիկ է։ Ձկներ։ Ձեզ համար այսօր նրբագույն օր է, կարող եք զգալ ներքին տատանումներ, բայց դրանք ձեզ մի նոր բան կասեն։ Սիրո մեջ թույլ տվեք զգացմունքներին խոսել, ոչ թե վախին։ Դե ինչ, սիրելի հետևորդներ, հաճելի օր ենք մաղթում, մնացեք Օրագիր Նյուզի հետ։